你好，我叫张龙，来自北京。Բարև, ես Չոն Լուն եմ Պեկինից։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում հինավուրց հայազգին իմ երկրի արտադրանքը գնելու համար։ Այսօրվա ճգնաժամային ծանր օրերին դա անգնահատելի օգնություն է մեզ։ Ու նաև ձեր շնորհիվ է, որ մեր գործարանում այս տարի ավելացան ևս 350 նոր աշխատողներ։ Գնենք հայկականը, նպաստենք Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Աշտարակ Կատ։